Բիզնեսում հաջող ռազմավարական պլանավորում իրականացնելու համար յուրաքանչյուր կազմակերպություն պետք է հստակ պատկերացում ունենա իր պոտենցիալի և շուկայում իր դիրքի վերաբերյալ։ Հենց այս սկզբունքով է կատարվում SWOT վերլուծությունը, որտեղ ուսումնասիրվում են կազմակերպության ուժեղ և թույլ կողմերը, ինչպես նաև շրջապատից եկող հնարավորությունները և վտանգները։ SWOT վերլուծությունում տարբերում ենք ներքին և արտաքին գործոններ։ Ներքին գործոններն են կազմակերպության ուժեղ և թույլ կողմերը, արտաքին գործոններն են շրջապատից եկող հնարավորությունները և վտանգները։